Շնորհակալ եմ։ Լսում եմ։ Նազարյանն է, պարոն գնդապետ։ Ասա, ինչ կա Նազարյան։ Ալմաստյանին բացի կնոջից ոչ ոք չի այցելել։ Բժիշկը ասում է, որ վիճակը լավացել է։ 2 ժամ առաջ գիտակցության նշաններ է ցույց տվել։ Էդ լավ է։ Իսկ ինչ են ասում, երբ կարող ենք հարցաքննել։ Դե դրա մասին դեռ վաղ է խոսելը։ Բայց համարս թողել են, որ անընդհատ զանգեն տեղյակ պահեն։ Դե լավ եղավ առայժմ Տիգրան։ Մի գործը 2 են սարքում։ Այս Մովսիսյանն ինչ եղավ է։ Քարամյանն է, շտաբ գտեք Մովսիսյանի քաղաքային համարը, կամ ավելի ճիշտ իրան շտաբ գտեք։ Հա, Նինա, ինչ կա։ Բարի օր, ինչպես ես։ Գործի մեջ դու ասա, ո՞նց ես։ Լավ, մերսի։ Նորություններն այլ ես հեռուստացույցով։ Չէ, դեռ չեմ հասցրել, ինչ կա որ։ Հայտնեցին, որ Ներսեսը գիտակցության է եկել։ Ոնց նայում եմ, դու այդքան էլ ուրախ չես այդ նորության համար։ Լեռնիկ, ես ուզում եմ ամուսնալուծության դիմում գրել։ Ինչ։ Գժվեցիր։ Այս խառը վիճակին մնում էր բոլոր հեռուստաընկերությունները դրա մասին խոսային։ Ամուսինդ կիսամեռ պարկած է հիվանդանոցում, դու բաժանության դիմում ես գրում։ Լեռնիկ, դու Ներսեսին լավ ես ճանաչում, նա որ ոտքի կանգնեց, նորից ես հայտնվելու եմ նույն վիճակում, տնային բանտում, չեմ ուզում, հերիք է։ Առավել ևս այն ամենից հետո, որ իմ աչքով տեսա։ Վերջ։ Եթե չես ուզում, որ այդ ամեն ինչը հրապարակային աղմուկ անի, օգներ ինձ։ Դու կարող ես պայմանավորվել ԶԱԳՍ-ում, որ ամեն ինչ կատարվի արագ եւ առանց ավելորդ աղմուկի։ Խնդրում եմ։ Լավ, ես կմտածեմ դրա մասին։ Իսկ մինչև այդ ոչ մի ավելորդ քայլ չանես, լսում ես։ Պայմանավորվեցինք։ Ախ, կանայք։ Բայց դե կարելի է օգտվել այս վիճակից։ Այս լուրերով ասել են, որ Ներսեսը ուշքի եկել, այդ լավ չի։ Այս բժիշկներն էլ են ուզում հեռուստատեսային աստղ դառնալ։ Դրանց գլուխը կարելի է մի հատ լվալ։ Ալո, բարև ձեզ։ Գնդապետ Քարամյանն է անհանգստացնում։ Պրոֆեսոր, ես չեմ հասկանում, դու նոր ես աշխատում, թե 20 տարեկան ես։ Մի ընդհատեք։ Ես չեմ հասկանում, այդքան բարդ հասկանալ, որ ձեր անպատասխանատու հայտարարությունները ու հարցազրույցներով վտանգում եք Ալմաստյանի կյանքը։ Ուրեմն հետևեք, որ ձեր աշխատակիցները բերաները շաղ չտան լրագրողների առաջ։ Ուրեմն զգուշացնում եմ։ Այս պահից սկսած ոչ մի ինֆորմացիա Ալմաստյանի մասին պետքա դուրս չգա։ Պարզա թե ոչ։ Այո, բարկանում եմ։ Որովհետև դուք ձեր կլինիկան գովազդելու ցանկությունից կուրացած մոռանում եք, որ մարդասպանն էլ է հեռուստացույց նայում։ Ու ինքը հիմա տեսնում է, որ իր գործը չի ավարտել։ Ու կփորձի իր ծրագիրը նորից իրականացնել։ Ու եթե նմանատիպ բան կատարվեց, դուք եք պատասխանատվությունը կրելու։ Վերջ, ստեսություն։ Սուրճն էլ սառեց։ Ուր եք գնում։ Աշխատանքի։ Կներեք, ներս չի կարելի, օֆիսը փակ է։ Ոնց փակ է։ Ներսում մարդ չկա, մուտն էլ արգելված է։
Ես ես հիմնարկության գովազդային բաժնի տնօրենն եմ։ Ինձ նորմալ կբացատրեք, ստեղ ինչ է կատարվում։ Այստեղի տնօրեններից եք ու տեղյակ չեք ինչ է եղել։ Ես արձակուրդ էի գնացել ու այսօր առաջի օրն եմ եկել աշխատանքի։ Դե ոնց ասեմ, ձեր գլխավոր տնօրենի վրա են մահափորձ կատարել։ Կրակել են։ Բայց չի մահացել, հիվանդանոցում է։ Որ հիվանդանոցում։ Էդ արդեն չգիտեմ, ինձ տեղյակ չեմ պահել։ Լավ։ Շնորհակալ։ Խնդրեմ։ Ալո, բարև ձեզ, տիկին Նինա դուք եք։ Այո, լսում եմ։ Անինա, տիկին Նինա։ Վայ Անի ջան, բարև, վաղուց քեզանից լուր չունեի։ Տիկին Նինա, ես ճիշտ ասած արձակուրդ էի գնացել ու հիմա եկել եմ օֆիս, ինձ տեղ ասեցին կատարվածի մասին։ Աղջիկ ջան, սարսափելի է ամենը, իսկական մղձավանջ։ Իսկ Կարենի հետ խոսել եք, ինքը տեղյակ է, արդեն գալիս է։ Չի Անի ջան, դեռ քաղաքում չի, ու չգիտեմ էլ տեղյակ է արդեն կատարվածի մասին, թե ոչ։ Ոնց։ Հա, այդպես է ստացվել։ Գիտես ինչ Անի ջան, շատ ուրախ կլինեի, որ մեր տուն գայիր։ Հանգիստ կնստայինք ու ամեն ինչի մասին կզրուցայինք։ Լավ, տիկին Նինա, ես ձեզ երբ հարմար լինի կգամ։ Դե արի, պայմանավորվեցինք։ Երեկոյան 7-ից հետո, երբ քեզ հարմար լինի։ Արի, ես արդեն տանը կլինեմ ու կսպասեմ քեզ։ Լավ, ես գալուց առաջ կզանգեմ։ Շատ ուրախ կլինեմ քեզ տեսնել։ Ալո, մամ։ Ան ջան, ոնց ես։ Էս տնից չես խոսում։ Չէ, օֆիս եմ եկել աշխատանքի։ Մամ, դու տեղյակ չես Ներսեսի հետ կատարվածի մասին։ Դե հա, հեռուստացույցով են ասել։ Իսկ ինչի՞նց չես ասում։ Այանի, դե քո վիճակը այնպեսին չէ, որ մի հատ էլ այդ լուրը լսեիր։ Լավ, պարզա։ Պակա։ Բա հիմա ուր ես գնում։ Դու քեզ լավ ես զգում։ Հա, լավ եմ։ Իմ համար մի անհանգստացի։ Հա, երեկոյան էլ ուշ եմ գալու տուն, որովհետև պիտի գնամ Կարենենց տուն տիկին Նինային տեսնեմ։ Դե լավ գնա։ Պատկերացնում եմ, թե ինչ վիճակում է։ Իսկ Կարենը։ Չգիտեմ, Կարենից ընդհանրապես տեղյակ չեմ։ Լավ, ման, պակա։ Ու ինչ քեզ թվում է բանան հավատալու է այդ ներկայացմանդ։ Ուզի չուզի կհավատա։ Բա որ ուզի տեսնի, թե քեզ ով էր տարել։ Դե բնականաբար ուզելու է։ Ու ինչ ես անելու։ Դեռ ես էլ չգիտեմ ինձ ով էր տարել, որ բանոյի հետ ծանոթացնեմ իրանց։ Ուսով եմ պլաններիդ մասին կիմանամ, Կարաս, վաղ առավոտ ինձ տարվեց Հոլիվուդ, բանոյի հետ ընդեղ եմ պայմանավորվել, ինձ կիչացնես ու կհեռանաս։ Լավ։ Կարող եմ քեզ մի բան խնդրեմ։ Հա։ Եթե Վանոն ինչ-որ մի օր այդ զապինկեն տա քեզ, եթե իհարկե տա, կարող եմ տեսնեմ։ Կարող ես ու մի կասկածի կտա։ Դե իհարկե կտա։ Քեզ փրկելու համար ամեն ինչ էլ կանի։ Ոչ թե մենակ ինձ փրկելու համար, նաև իրան։ Հիմա կարևորը որ հասկացանք Վանոն կապ չունի մարևանգման հետ։ Չնայած դու համոզված ես, որ ինքն է։ Համոզված եմ։ Ու վստահ եմ, որ որոշ ժամանակ հետո դու էլ կհամոզվես։ Ես գիտեմ, որ դու իրան չես սիրում, բայց այդ չի նշանակում, որ աշխարհի բոլոր մեղքերը իրանն է։ Գիտես, դու ոնց ուզում ես տենց էլ մտածի։ Մեր ես գիտեմ, որ դու քեզ վատ ես զգում, ես պետք է հետ գնամ, բայց մի մոռաց, որ սա խաղ է։ Ու ես խաղալու եմ, ես խաղը մինչև վերջ։ Սխալվում ես։ Ես բոլորովին էլ ինձ վատ չեմ զգում։ Մենակ զգուշացի, որ հանկարծ քեզ ճամփի կեսից ֆուկ չանեն։ Դե, ուրեմն սիրուն աղջիկ ջան, ես զանգեմ ու կգամ։ Եղավ։ Անհամբեր սպասում եմ։
Տիգրան ջան։ Բարև, պապիկյան։ Բարև ձեզ, պարոն Նազարյան։ Ես չեմ հասկանում, իրար ճանաչում եք։ Հա, մի գործով ծանոթացանք վերջերս։ Տիգրան ջան, ճիշտն ասած Տաթևենք տանը չեն։ Նվարդին տարել են հիվանդանոց, բժշկի։ Չոր բան ա եղել։ Թե չէ, ուղղակի հերթական ստուգման են տարել։ Փաստորեն Տայլաներեն տուն եք եկել, պարոն Նազարյան։ Հա, իսկ ինչ կա զարմանալու։ Այ օրինակ ինձ զարմացնում է քո այստեղ գտնվելու փաստը։ Տիգրան ջան, զարմանալու բան չկա, Աշոտը Արշակի հին ընկերներից է։ Հա, չգիտեի։ Դու շատ բան չգիտես, Նազարյան։ Կպատմես իմանամ, որովհետև մեր վերջին հանդիպման ժամանակ ոնց որ թե շատ քիչ խոսեցիր։ Դե ինչ, կյանքը լի է փոփոխություններով։ Ժուժիկ ջան, դու գնա տուն, մենք Նազարյանի հետ գնանք, նստենք ու մի քիչ զրուցենք։ Հա, վաղուց չենք զրուցել։ Հա, դե լավ, հաջողություն ձեզ։ Ոնց որ թե ինձ պատմելու բան ունես, հա, պապիկյան։ Հա, իսկապես քո համար դա նորություններ է, բայց իրականում մի շատ հին պատմություն եմ պատմելու։ Մենակ մի պայմանով։ Չէ, պայման իմ առաջ մի դիր, լավ։ Կպատմես հետո կերևա։ Նազարյան, դու լավ տղա ես։ Չնայած մի քիչ միամիտ ես, բայց խոսքիդ տերն ես։ Ուղղակի այն ինչ որ դու հիմա ինձանից կլսես, ոչ ոք չպետք է իմանա, որ դու տեղյակ ես։ Ոչ ոք, թե չէ քեզ մի անգամից կթաղեն։ Ոնց որ թե ամեն ինչ հետաքրքրանում է, հա։ Սպառնում ես ինձ։ Նազարյան ջան, ես ով եմ որ քեզ սպառնեմ։ Ես ինքս այդ սպառնալիքի տակ ամեն վայրկյան ման եմ գալիս։ Դրա համար էլ ես ուզում եմ որ դու իմանաս այն, ինչ որ ես գիտեմ։ Ու դառնաս իմ անվտանգության գարանտ։ Այդ ո՞նց։ Շատ պարզ։ Հենց որ տեղն եկած ժամանակ ոմանք կիմանան, որ կա մի պաշտոնատար անձ, որը տեղյակ է այս ամբողջ պատմությունից եւ կարող է եղածը հրապարակայնորեն տեղյակ պահել։ Բան չհասկացա, բայց ոնց որ թե շատ հետաքրքիր պատմություն է։ Գնանք։ Մենք ոչ մի տեղ չենք գնա։ Մենք այս շենքից իրար չպետք է դուրս գանք։ Ես կասկածում եմ, որ ինձ հետևում են։ Սանից լավ տեղ չկա։ Ուզում ես իմանաս ով է կրակել Ներսես Ալմասյանի վրա ու ով է զակաշիկը։ Հա, Անի ջան։ Տիկինինա, բարի երեկո։ Ես ձեր տան դիմաց եմ, բայց ինձ ներս չեն թողնում։ Վայ, Անի ջան, հիմա կասեմ ներս կբերեն քեզ։ Հովսեփ, գնա դիմավորի Կարենիս ընկերուհին է, Անի է անունը։ Հա, Վարդուհուն էլ ասա թող թեյ պատրաստի։ Ինչքան հիշում եմ, Անին թեյ է գերադասում։ Տիկինինա, մի հուզվեք, ամեն ինչ լավ կլինի, կարևորը, որ պարոն Ներսեսը ողջ է մնացել, այ կտեսնեք ինքը անպայման կապաքինվի։ Անի ջան, շատ դժվար, շատ, ունե Կարենս կողքիս լինի։ Իսկ ինչի չի գալիս։
Հովսեփ, մեզ մենակ թող աղջիկներով մի քիչ ազատ զրուցենք։ Արի նստի Անի ջան։ Թե իր սիրում չէ Անիջան։ Հիշում եք տիկին Նինա։ Էն ինչ վերաբերվում է իմ հարազատներին, ես բոլոր մանրուքները հիշում եմ։ Հա, մի զարմացիր։ Դու ես ինձ հարազատ մարդ դարձել։ Անիջան, ես 3 չեմ եկել ես աշխարհ։ Ուզում եմ պարզ լինել քեզ հետ։ Ոնց էլ չլինի Կարենս գալու է։ Ու ես ուզում եմ, որ նա կարողանա ուժեղ լինել ու դիմագրավել ես ամեն ինչին։ Ես գիտեմ, թե Կարենս ինչ է զգում քո հանդեպ։ Նա իր սիրտը բացել է իմ առաջ։ Ու գիտեմ, որ նա ամեն ինչի պատրաստ է միայն թե դու իր կինը լինես։ Տիկին Նինա, Մի ընդհատիր Անի, թող խոսեմ։ Դու շատ լավ գիտես, թե ես, թե Ներսեսը քեզ ինչքան ենք հավանում։ Ու հիմա ես ուզում եմ հաստատ իմանալ քո դիրքորոշումը։ Անի, դու հասկանում ես, որ ստեղծված իրավիճակում Կարենը պիտի շատ ուժեղ լինի ու դիմակայի ամեն ինչին։ Իսկ տղամարդուն ուժեղ է դարձնում նրա թիկունքին կանգնած կինը, հավատարիմ ու ուժեղ կինը։ Իսկ Կարենիս համար այդ կինը դու ես Անի։ Ես գիտեմ նաև, որ կա խնդիր կապված ձեր ընկերոջ, Խորենի հետ։ ես խզել եմ իմ բոլոր կապերը Խորենի հետ ու երբևէ նրա հետ կապ չեմ ունենալու։ Իսկապես։ Դու ինձ ուրախացնում ես Անի ջան։ Հավատա ինձ, կյանքը շատ բարդ է ու դաժան, հատկապես մեր, կանանց համար։ Գիտես, հիմա այնքան դժվար է գտնել հավատարիմ ամուսին։ Իսկ Կարենս քեզ համար կլինի այդ հավատարիմ ամուսին։ Նա քեզ կպահի, կփայփայի թաքու նման։ Անի ջան, դու շատ լավ գիտես մեր ընտանիքի հնարավորությունները։ Ու ինքդ էլ գիտես, թե ինչ դիրք ես վայելում մեր ընտանիքում։ Մնում է։ Տիկին Նինա, ես գիտեմ ու շատ բարձր եմ գնահատում բոլորիդ վերաբերմունքը իմ նկատմամբ։ Դե Անի ջան, մնում է, որ դու ճիշտ որոշում կայացնես ու երջանկացնես Կարենիս ու դառնաս Ալմաստյանների տան թաքուհին։ Անի, խնդրում եմ, հենց հիմա ասա, ինձ ասա, որ պատրաստ ես, ասա, որ համաձայն ես ու ես ամեն ինչ կանեմ։ Աղջիկս, ես քո կյանքը հեքիաթի կվերածեմ։ Տիկին Նինա, ես… Դե… Ես… կանեմ այնպես, ինչպես դուք եք ասում։ Լիլիան, տեսար որ ասի ամեն ինչ լավ կլինի։ Ես չէ էլ կասկածում, պապ։ Բարև Լիլիթ։ Խորեն ջան, ես գնամ։ Այսօր ահագին զրուցելու բաներ ունենք։ Չմտածես կողքդ եմ, եղավ։ Կներես ինձ Լիլ։ Կարևորը որ ողջ ու առողջ ես։
Իսկ ինչի համար ես ներողություն խնդրում։ Նախ որ ես որպես տղամարդ իրանք չունեի քո հետ տենց վարվեի։ Հետո էլ նոր եկի Ամերիկա, երևի գլուխս կորցրել ու չի հասկանում, թե ինչ է անում։ Իսկ հիմա հասկանում ես։ Հա։ Ոչ միայն հասկանում եմ, նաև ուզում եմ քո հետ միասին որոշում կայացնեմ, իհարկե եթե թույլ կտաս։ Ասա։ Լսում եմ։ Այսօր երեկոյան բանոյից ձեռքդ եմ խնդրելու։ Ինչ։ Ինչ փոխվեց։ Դե որոշ ժամանակ մենակ մնալուց հետո շատ հարցերի պատասխաններ կտա։ Օրինակ, որ իմ նման տղամարդուն մենակ քո նման կինը կարա երջանկացնի ու ամենակարևորը, որ մեր տղան քո նման է լինելու խոր։ Տղա է։ Հա։ Կներես լել։ Կարամ քեզ գրկեմ։ Ես գիտե։ Ես հավատում եմ, որ դու պարզ ու մաքուր մարդ ես։ Որ կհասկանաս քո համար որն է լավ ու որը վատ։ Հակ չարժի ես գործերին խառնվել։ Էլի սկսվավ։ Վախում ես։ Հա, ապեր վախում եմ։ Թե քո համար եմ վախում, թե իմ համար եմ վախում։ Բայց ինձ վախենալով ոչ մի բանի մենք չենք հասնի։ Ռուբ, կյանքն էլ ռինգի նման է։ Եթե հակառակորդիցդ վախում ես, ավելի լավ է չմտնես ռինգ ընդհանրապես։ Ոչ կենսագրություն գիտես, ոչ գիտես ով ումից ինչ է ուզում, ոչ գիտես ով է արդար, ով է մեղավոր։ Ուզում ես օդից իրանց փողերը բռնես, հա։ Այդ քո թվարկածներից ոչ մի բան մեզ պետք չի։ Նելին թղթապանակն է պետք։ Մենք էլ կտանք այդ թղթապանակը։ Ոնց ես տալիս։ Թղթապանակը Վանոյի մոտ է։ Ով ասեց։ Ես։ Ռուբ։ Այդ թղթապանակի մեջի թղթերն էլ, ֆոտոներն էլ, վաղուց քափի եմ արել։ Ոնց։ Ասма ոնց։ Մի կերպ։ Իսկ հիմա Նելին հավատում է, որ ես եմ Լիկայի այն ընկերը, որ Լիկային ծաղիկներ էր ուղարկում, բույր պահում։ Որ Լիկան ուշքի գա։ Չի ասի ես ով է։ Լիկայի խելքը միջև գլուխը գա։ Ես ու դու վաղուց Փարիզում կլինենք մոնամի։ Դու ասա Վանոյին տեսար։ Հա, տեսա։ Ինչ է։ Ասեց սպասեք։ Ում սպասենք, ինչի համար սպասենք, չասեց։ Չէ։ Լավ է էլի։ Մենք էլ ստեղ խի արենք։ Ասեն սպասենք, նստենք, կանգնենք։ Չգիտեմ ապեր, դա Աստված լավ լինի։ Աստված տվել է, մնում է վերցնենք։ Ախպեր մի խոսքով դու ուզում ես սպասի։ Ես հաստատ անում եմ այն, ինչ որոշել եմ։ Քո տեղն էլ կանեմ, իմ տեղն էլ կանեմ։ Խարենիկ, what's up? Բարով ես եկել։ Բարև, Երևան դեք։ So, clearly տարած հետ բերած տղա ես, հա? Քարա, why are you hitting me, man? Քեզ խփում։ Լավ եմ անում, արա, այդ մեծ բերանդ վերջը ես եմ փակել։ Ոնց թե արա գասին տուն ու իմ տան մեջ ինձ խփես։ Հենց քո տան մեջ որտեղ ուզում ալնի։ Դաժե հորդ մոտ։ Բայց ի՞նչ ասի արա։ Արա, սրանց դե մոտ խոսած արժ կմտածես նոր խոսած, պարզա։ Պարզա, ինչ պետք անեմ որ պարզ չլի։ Ես ուզում եմ։ Ես խփում արա։ Լավ եմ անում, արա, դու ես ասում ես, լավ չես հասկանում քեզ ինչ եմ ասում։ Կարող է քեզ տանել կատաղացի տեղ են դրել հետ են ջղրգել։ Երևան դեք։ Ականջի տող արա։ Խորին հետ խոսալուց առաջ պետք է լավ մտածես, նույնիսկ պետք է իմանաս ստորակետներդ որտեղ ես դնում։ Բայց մի օր ես խփածներդ հետ ես ստանալու։ Ու ինձնից։ Հա, կստանամ։ Նախի առաջ գնամ այդ խելքը գլուխդ հավաքի։ Չէ, ուրիշ ձև ես ստանալու։ Այլանդակ ցավոտ։ Փախալ ծարա։
Էս ուր ես ձյաց։ Դուրը փագե վրաս գնացել ես, կարող է պլեն ես վեկալ է։ Բավ ինչ է շոխորդ գցել արա։ Հետո էր ուզում գնայիր, մոռացել ես, որ ռոզիսկի տակ ես։ Բա 4 պատի մեջ մեռա տելևիզոր նայելուց։ Հա, վերջին նորությունները իմացար բրիլյանտի մասին։ Ինչ նորություններ։ Լուրերով ասին ներսեսը ուշքի է եկել։ Ձյաձաշ Գործդ կիսատ բրատ ես անում, ցավդ տա Ձյաձ, գժվար, հանակիչ ես դիմանում Յուս անգամի մեջ սենց հանական ես, կեզ գործից կհեռացնեմ Գիտես չեմ մեր մոտ ուր են գործից հեռացնում Եթե չգիտես, կարամ ուղարկեմ Սամոյի մոտ կոնսուլտացիայի Ես գնում եմ, ստե ինչ-որ բան կեզ պետք կա Ուտելիք խմելիք կա Բայց որ կայֆ է ելներ, լավ կլներ Են անգամ են ինչ աղջկեքի կանալ է իր վառում Լավ, կմտածեմ Իս դու սենդ կտրի ու լրվի տալը Ալո Վաչո ջան, ինչ եղար Ինչ եղա, գործ եմ անում Նորություն չկա Ես վանոն թափով ձուկ է լոսում Ես գործը այսքան հեշտ չի լինի Գիտեմ ապեր Բայց փող կա էլ դու սուս Մենք չանենք ուրիշն է անելու Կարևորը չուշանանք Ապեր ամեն ինչ անում եմ Ասել եմ, պետք եղավ կխպեմ կտանեմ Դե քեզ տենամ Վաչո ջան Ես քեզ կզանգեմ Խորեն կարող ես ոչին բան չասել, լիլիթս արդեն ամեն ինչ պատմել է, ես չէի երկասկածում, որ դու խելացի տղա ես, Ստեղ միայն խելքի հարց չի, նաև սրտի, վստահ էի, որ եթե լավ մտածես կհասկանաս, որ քեզ համար էլ լավ կլինի լիլիթիս համար էլ, Ծյոծ եմ ուրախ եմ, որ ինձ հասկացաք և ներեցիք, ինձ համար ամենակարևորը Լիլիթիս ուրախ լինելն է, իսկ եթե դու ես իրեն երջանկացնողը, ուրեմն տղա ջան Ուրեմն, ծյոծ եմ, լավ իմացեք, որ ես երբեք ոչ Լիլիթին մենակ կթողնեմ, ոչ էլ առավել ևս Բորթուս Ապրես, շատ ապրես ուրան ջան Խորեն ինձ կներես ես մի հարցեր եմ ուզում կեզ տալ Մնացած հարցերը կարող ես բանոյի հետ լուծել Միայն թե խնդրում եմ անկեղծորեն ասա Ասեք ծյոծ եմ ուշադիր լսում եմ Ինչ եղավ, ոնց եղավ, որ միտքդ փոխեցիր տղա ջան Ասեմ ծյոծ եմ, ինձ ուղղակի ժամանակ էր պետք, որ լսեի իմ սրտը ուզած և հասկանայի, թե ով ինչ նշանակություն ունի իմ կյանքում Ուրեմն ճիշտ են ասում, որ ժամանակը մեր չարթում է Ենքան ուրախ է, որ լիլիթս երջանիկ է Ես այսօր երեկոյան ձեզ բանոյ հետ կխոսամ և լիլիթ ավելի երջանիկ կլինի, դուք էլ ավելի ուրախ Ալո Ալո, կներեք ես Արմանին էի խնդրում Իսկ ով է հարցնում Անինա, Նանը դու ես? Հա, Անի
Արմանը լողանում է։ Կներես որ արթնացրեցի, որ դուրս գա, ասա թող զանգի։ Լավ։ Անին էր զանգել։ Խնդրեց, որ զանգես իր։ Լավ, կզանգեմ։ Բա դու դասից չես ուշանում։ Ուշանում եմ, բայց չեմ կարողանում արթնանալ։ Լավ։ Հեսա ես քեզ կարթնացնեմ։ Չնայած այն փաստին, որ հիվանդանոցի ղեկավարությունը անհասկանալի պատճառներով երեկվանից արգելում է լրագրողների տեղեկատվություն հաղորդել Ներսես Ալմասյանի առողջական վիճակի մասին, մեր թղթակցին հաջողվել է պարզել, որ վերջինս գիտակցության է եկել եւ նույնիսկ կարճ խոսել բժշկի հետ։ Այդ զրույցի մանրամասները անհայտ են։ Գնում ես հիվանդանոց։ Ու ճշտում ես, թե Ներսեսը ինչ է խոսացել այդ բժշկի հետ։ Ու միանգամից զանգում ես ինձ։ Դրանից է կախված ընելու հետագա քայլերը։ Գնա ժամանակ մի կորցրու։ Ոչերը պետք է մաքրել։ Ալո։ Մեր ինչ ես անում։ Ինչ կա։ Ամեն ինչ է կլինի։ Մենակ ես չսա մի քիչ տանջում։ Բայց մեկ է, հորս այդտենց վարվելու իրավունք չունեին։ Թող խիղճոտի զուր չտանջի։ Այդ տունը որտեղ որ դու հիմա ապրում ես, հորդ փողերով է գնվել։ Գիտեմ, հասկացել եմ։ Հիմա կարևորն է, որ ես խաղը կարողանամ դրամաբանական ավարտի հասցնեմ։ Իսկ Վանոն չասեց, թե ում է կասկածում առևանգման մեջ։ Ասես տանը կխոսենք։ Սպասում եմ գա որ խոսենք։ Ինչի քեզ տուն տանելուց չէր կարող մեքենայի մեջ խոսել։ Ես ուզում եի խոսել, բայց ասես պետք չի։ Ինչի։ Ասեց հնարավոր է մեքենայի մեջ լսող սարք դրված լինի, ավելի լավ է տանը խոսենք։ Լավ։ Դե իր հետ խոսի ու անպայման զանգի ինձ, լավ։ Լավ։ Ես էլ ապուշեմ, քեզ պետք է ամեն ինչ պատմեմ, հա։ Շնորհակալ եմ նվերների համար։ Տաթև ջան, ինչ ես ասում։ Էլ ում համար եմ ապրում։ Հավատաս հավելիս մահից հետո ինձ միայն դուք եք հետաքրքրում։ Ձեր երջանկությունն ու առողջությունը։ Հուսով եմ նվերները հավանել ես։ Շատ գեղեցիկ էր ամեն ինչ, զգացված եմ։ Ես եմ շնորհակալ այդ խոսքերի համար։ Անընդհատ մտածում էի, տեսնես կհավանի շորը, տեսնես օծանելիքը կօգտագործի։ Սուտ Թաթև ջան, չհավատաս։ Մարատ ինչ ես խոսում։ Սուտ ասում որ մտածում էր։ Ամբողջ ժամանակ Բարսաձայն ինձ էր հարցնում։ Իրան էլ թվում էր ես կանացի զգեստների, օծանելիքների էքսպերտ էի։ Նվարդ, ես երեք ասացի, որ ինչ-որ բան ունեմ քննարկելու ձեզ հետ, ուղղակի Տաթևը տանը չէր։ Հա, հիշում եմ քնար ջան։ Ասա։ Դուք երևի արդեն գիտեք, որ Մարատը լուրջ կարողության ու կապերի տերմարդ է մեր երկրում։ Ու կյանքը այնպես դասավորվեց, որ մեր տղան Սամվելը մահացավ։ Ես հիմա հասկանում եմ, որ մեր տղայի մահը բացի ցավից նաև լավ բաներ բերեց մարդկանց։ Քնար ջան։ Մի րոպե Նվարդ, լսեք մինչև վերջ։ Ես ուզում եմ սիրտս թեթևացնել։ Հայ իմ տղայի մահը ինձ նորից միացրեց իմ միակ ու սիրելի տղամարդուն։ Տաթևը հանդիպեց Տիգրանին։ Ոնց որ գրված է, անքննելի են Աստծո ճանապարհները։ Ուղղակի ինձ ու Մարատին մի հարց է տանջում։ Մենք չենք կարող երեխաներ ունենալ։ Ես Սամվելիցս հետո չեմ կարող։ Հիմա մենք եկել ենք խնդրելու ձեր համաձայնությունը, Տաթև քո համաձայնությունը, որ թույլ տաս ինձ ու Մարատին որդեգրել Աշոտիկին։ Այս ինչ է։ Դու ես ուղարկել, չգիտես ինչ, հա։ Ես եմ ուղարկել։ 2 մետրի վրա, արփած անջատված մարդու վրա կրակում են ու
Ձյաձ Վանո, ես ուզում եմ Լիլիթի հետ ընտանիք կազմեմ։ Դառնաս իմ կինը։ Ուզում եք դիտել շարունակությունը 3w.shantv.com